Երվանդ Մանարյանի մահվան լուրը Քրիս Մանարյանը դերասանի որդին հայտնեց իր Facebook-յան էջում՝ տեղադրելով հոր ու Գերման Ավաքյանի հետ լուսանկար, մեկնաբանելով, որ այս ուրախ լուսանկարը երկու օրվա մեջ դարձավ պատմություն։ Դերասան սցենարիստ Երվանդ Մանարյանը ծնվել է 1924 թվականին Արաքում, Պարսկաստանում։ 1946 թվականին ներգաղթել է Հայաստան, սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտում, նկարահանվել է վավերագրական և գեղարվեստական մի շարք ֆիլմերում։ Հայկական մանրանկարչություն, Միքայել Նալբանդյան, Նորից եկավ ամառը, Հարսնացուն հյուսիսից և այլ ֆիլմերում։ Որպես դերասան և ռեժիսոր աշխատել է Երևանի Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի և Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնում։ 1959 թվականներին եղել է Հովհաննես Թումանյանի անվան տիկնիկային թատրոնի գլխավոր ռեժիսորը, 1988 թվականից Ագուլիս տիկնիկային թատրոն ստուդիայի գեղարվեստական ղեկավարը, 1959-ից 1961 թվականներն նույն պաշտոնը վարել է Գորիսի թատրոնում, 2007 թվականից Կիևի տիկնիկային հայկական թատրոնի հիմնադիր գեղարվեստական ղեկավարն էր։ 1993 թվականին ազատագրված Շուշիում նրա նախաձեռնությամբ բացվեց առաջին տիկնիկային թատերական խմբակը, որը կրում էր մեծ արտիստի անունը։ 2000-ական թվականներին խմբակի հիման վրա ստեղծվեց Երվանդ Մանարյանի անվան պետական տիկնիկային թատրոնը։ Այսօր Շուշիում գործող Մկրտիչ Խանդամիրյանի անվան թատրոնի հիմքում հենց Մանարյանի նվիրումով ու տեղական երաշխավորների ջանքերով ստեղծված թատերական խմբերն են։ 2003 թվականին Երվանդ Մանարյանին շնորվել է Հայաստանի վաստակավոր արտիստի, 2018 թվականին ժողովրդական արտիստի կոչումը, իսկ 2019 թվականին Երևանի պատվավոր քաղաքացու կոչումը։ Իր հարցազրույցներից մեկում Երվանդ Մանարյան ափսոսանքով նշել է, որ արվեստն այսօր մասնավորապես թատրոն դժբախտաբար զբաղված է հիմնականում զվարճացնելով։ Չի խոցում, ցավ չի պատճառում, սա շատ կարևոր բան է, մեզ պետք է այն ցավ պատճառի, մենք պետք է զգանք, ընդվզենք այդ ցավի դեմ, որպեսզի իմանանք, որ նա կա։ Դա ժամանց է, որի իրավունքն ամեն մարդ ունի, բայց միայն դրանով ժամանակն անցկացնելը կնշանակի ինքնասպանություն գործել։ Հայերս սովորել ենք, որ մեզ մոտ կարող են գնահատականներ լինել կամ, այս միջինը մենք չունենք։ Եվ հանկարծ գալիս ես մի բանի ես հանդիպում, որ այն ամենաբարձր գնահատականից էլ բարձր ինչ-որ բան պետի ասես ու չես կարողում բարձր գտնում խոսել։ Դիանա Սարգսյան, օր։